առաջի բլոկ խնդիրները դրանք այն են, որոնք մեր կարծիքով խոչընդոտ են ուղղակի ցանկացած տնտեսության և մեր երկրի տնտեսության զարգացման համար հատկապես։ Եվ երկրորդ բլոկ խնդիրները նրանք են, որոնք կարևոր այն քայլերն են առաջնահերթ, որոնք պետք է իրականացվի, որ մեր տնտեսությունը, երկրի զարգացումը համապատասխանի մեր այսօրվա մարտահրավերներին։ Հիմնական խոչընդոտների մասին շատ ենք խոսել, դրանք ըստ էության երկուսն են։ Դա առաջի հերթին կոռուպցիոն իրավիճակն է և դրա դեմ իրական վստահելի պայքարի անարդյունավետ լինելը, երկրորդը մենաշնորներն են տնտեսության մեջ։ Իսկ գլխավոր խնդիրը, որ գոյություն ունի մեր առջև կանգնած, դա գնուղունակ պահանջարկ ձևավորելու հարցն է, որ այսօր մեր հասարակության մի զգալի մասը, մանավանդ կարիքավոր մասը, անապահով մասը, ունի շատ լուրջ խնդիրներ իր օրվա կարիքները բավարարելու, իր սոցիալական նվազագույն անհրաժեշտ խնդիրները լուծելու առումով։ Բայց այդ գոյություն ունեցող պոտենցիալ պահանջարկը գնողունակ չի։ Մարդիկ ունեն պահանջներ, բայց այդ պահանջները չեն կարողանում բավարարել։ Չեն կարողանում բավարարել ցածր սոցիալական կարգավիճակի մեջ լինելու հետ կապված։ Ես ավելի շատ այս ուղղության հետ կապված խնդիրները տեսնեի, որ կատարվում են կառավարման արդյունավետությունը բարձրացնելու հետ կապված քայլերի միջոցով, որովհետև դրանք այն հիմնական հարցերն են, որոնք այդ պարզ ձևակերպման մեջ տեղավորվում են։ Մենք պետք է էապես բարձրացնենք կառավարման արդյունավետությունը Հայաստանում։ Մենք պետք է այդ կատարելով կարողանանք ստեղծել ներդրումների համար բարենպաստ պայմաններ։ Մենք այսօր բոլոր տեղերում աշխատում ենք երկրի աշխարհի տարբեր ծայրերում, որ կարողանանք ներդրողներ հրավիրել մեր երկիր։ Բայց բնական է, կան նաև իհարկե բնական ռիսկեր, որոնք անխուսափելիորեն գոյություն ունեն և մեր տնտեսության քաղաքական ուղղությունը պետք է հենված լինի նրա վրա, որ մենք պետք է մեր մարտահրավերները նկատի ունենանք այնպիսին, որ մենք ի վերջո շրջափակված երկիր ենք և շրջափակման մեջ գտնվող երկրների զարգացման համապատասխան հայեցակարգ պետք է ունենանք։ Եվ այդ ռիսկերը նկատի ունենալով, այդուամենայնիվ մենք անցած փորձը ունենք, որ ներդրումների ծավալը մեծացնելու էական պոտենցիալ գոյություն ունի և այդ պոտենցիալը մենք լիարժեք չենք կարողացել օգտագործել։ Մենք պարտավոր ենք խրախուսել մեր ներքին արտադրությունը, ստեղծել տեղական արտադրության ընդլայնման և ինքնաբավության ապահովման լուրջ հիմքեր։ Հենց նույն շրջափակման մեջ լինող եղող երկրի գլխավոր խնդիրներից մեկն այն է, որ նա պետք է կարողանա իր ինքնաբավության մակարդակը բարձրացնել։ Դրա պոտենցիալը մենք ևս տեսնում ենք։ Մենք պարտավոր ենք ուղղակի առաջի անհրաժեշտության ապրանքների մասով ունենալ ինքնաբավության շատ ավելի բարձր մակարդակ, ինչ այսօր դժբախտաբար կա և մեզ չի բավարարում։ Մենք պետք է բնականաբար զարկ տանք գյուղատնտեսությանը և դրա աջակցության մասին հստակ հայեցակարգ պետք է ունենանք։ Օրենքով հայեցակարգված այս բոլորը պետք է դիտվի մեկ ամբողջական տրամաբանության մեջ երկրի տնտեսության զարգացման առումով։ Եվ լինելով պատերազմող երկիր, լինելով շրջափակված երկիր, մեր գլխավոր խնդիրներից մեկը պետք է լինի ռազմաարդյունաբերական համալիրի ամբողջացումը, ձևավորումը։ Եվ այսօր այդ հարցերը իսկապես օրակարգի վրա բարձրացել են։ Մանավանդ այս վերջի պատերազմը մեզ հստակ ցույց է տալիս, որ մենք չենք կարող ունենալ առանձին տնտեսություն, առանց նկատի ունենալով, որ մենք պատերազմի մեջ գտնվող երկիր ենք և մեր տնտեսությունը պետք է սպասարկի մեր ճակատը, մեր պաշտպանությունը ապահովելու առումով։ Եվ պետք է լավագույն փորձը աշխարհի օգտագործենք, որպեսզի կարողանանք մեր պայմաններին համապատասխան ունենալ իսկապես կայացած ռազմաարդյունաբերական
համալիր։ Եվ վերջի որոշակի քննարկումներ, որոնք մենք նախաձեռնել ենք կառավարության մեջ, լավ հույս են ներշնչում, որ այն հիմնական խոչընդոտները, որի մասին մենք խոսեցինք, մենաշնորներ և հակակոռուպցիոն պայքար, այսօր կարծես կառավարությունը իսկապես դա դարձրել է իր հիմնական առաջնահերթությունը։ Ես շատ կարևորում եմ նաև մեր վերջի հավաքը, հանդիպումը, քննարկումը, այսպես ասած, գաղափարների, մտքերի համադրման առումով, որ կառավարությունում տեղի ունեցավ, որտեղ շատ օգտակար և կարևոր առաջարկություններ են հնչել, որ հնարավորություն կտան, կարծում եմ, դրանք մշակելու պարագայում ունենալ իրական և ամենակարևորը վստահելի պայքար կոռուպցիայի դեմ առաջի հերթին, գտնել հնարավորություններ, միջոցներ իսկապես մենաշնորների հետ կապված այս խնդիրները լուծելու, դրա համար նույնպես կան մեր ձեռքի տակ միջազգային լավ փորձ, այն երկրները, որոնք պայքար են տարել մենաշնորների դեմ, իսկապես շատ ուսանելի արդյունքներ ունեն, և այդ փորձը կարելի է մեր երկրի համար նույնպես նկատ ունենալով իրականացնել։ Եվ կարծում եմ, որ այն խնդիրները, որոնք մենք այսօր մեր առջև դրել ենք, կապված տնտեսության որակի բարձրացման, տնտեսական քաղաքականության որակական փոփոխության առումով, այդ խնդիրները նաև արձանագրված են մեր համատեղ համաձայնագրի մեջ, որ հանրապետական կուսակցության հետ միասին մենք վերջերս ստորագրել ենք։ Այդ համաձայնագրի մեջ հանրությունը կարող է տեսնել մանավանդ նաև կառավարման արդյունավետության բարձրացման, տնտեսության մեջ առկա խնդիրների լուծման հետ կապված գլխավոր ուղություններն ու հարցադրումները, որ մենք հիմա նաև զբաղված ենք այդ ուղությունները բերել գործողությունների ծրագրի վերացել, կոնկրետ գրաֆիկի վերացել, ժամանակացույցի վերացել, որ այդ համաձայնագիրը մի սուարյուն ստանա, դառնա գործող համաձայնագիր, կենթանի համաձայնագիր, և սա լինելու է մեր առաջիկա անելիքները։ Եվ այդ առումով բնական է, ինչպես ես ասեցի, մենք 15 թվականի այս բյուջեին դեմ ենք քվեարկել, հիմա բնական է այս հաշվետվությանը մենք կոմ քվեարկել չենք կարող, դաշնակցությունը ձեռնպահ է լինելու։